Բովանդակությանը անցնել է թույլ տվեք իմ երախտագիտությունը հայտնել նույնտապան գործակալությանը այս 1 տարվա ընթացքում ցանկացած մեր կողմից նման առաջարկի դեպքում այսպիսի պատրաստակամության համար ձեր միջոցով ենք հիմնականում հաղորդակցել միջևեն բոլոր լրատվամիջոցների ներկայացուցիչներին, որոնք այս 1 տարվա ընթացքում իսկապես ականջալուր են եղել, հնարավորինս ներկայացրել են դժոխ կողմի դիրքորոշումները այս ողբերգության եւ այս ոչագործության վերաբերյալ։ Սիրելի բարեկամներ, այսօրվա մամլու ասուլիսի հրավիրելու նպատակը հիմնականում մեծապես պայմանավորված է այն հանգամանքով, որ տարածրեն ըստերության 1 տարի առաջ այսօրը տեղ ունեցավ մեր պատմության մեջ իր նախադեպը չունեցող ոչագործություն, երբ ըստերության իրենց բնակավայրում միանգամից այսպես կոչված հրդեհի հետևանքով զոհ գնացին զինված ուժերի 15 ժամկետային զինվորական ծառայողներ։ Այս 1 տարվա ընթացքում դուք գիտեք եւ ձեզ հայտնի է, որ մենք պարբերաբար ներկայացել ենք մեր դիրքորոշումները, հանրությանը ներկայացել ենք որոշակի տեղեկատվություն սույն քրական գործի վերաբերյալ, ընթացքի վերաբերյալ, զարգացման միտումների վերաբերյալ, պետական իրավասում արդյունքների ոչ կոմպետենտ, երբեմն քննի եւ անարդյունավետ աշխատանքի վերաբերյալ, եւ հանրակրկնի բերելով անցած 1 տարվա աշխատանքի արդյունքները եւ գործի քննության ներկա ընթացքը։ Սիրելի բարեկամներ, դժոխ կողմը հանգել է այն եզակայությանը, որ ցավոք սրտի այսօր փոխարենը հենց իրավասում արմինները հրավիրեին հասարակության ուշադրությունը եւ իրենք հաշվետվություն ներկայացնեին, թե ինչ են կատարել 1 տարվա ընթացքում, եւ հանրությանը հաշվետու տվեցություն ներկայացնեին եւ ներկայացնեին գործերի իրական վիճակը, իրական ճշմարտությունը։ Ցավոք սրտի դժոխ կողմն է այսօր այս առաքելությունը ստանձնել եւ հանգել հետեւության, որ այս 1 տարվա ընթացքում ոչ միայն չտրվեցին ինչպես իրենց, այնպես էլ հասարակության ուզող հարցերի պատասխանները, այլեւս հարցերը շատացան։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, 1 տարվա ընթացքում ոչ միայն զոհված ծառայողների ծնողները, այլև ողջ հասարակությունը այդպես էլ չիմացավ, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Ծնողների ու հասարակության մոտ կասկածները ոչ միայն չփարատվեցին, այլև ճիշտ հակառակը, իրավասում արմինների փնթի ոչ կոմպետենտ մակերեսային գործունեության արդյունքում ավելի մեծացան։ Ես քիչ հետո ավելի մանրամասն կխոսեմ այս մասին։ Սույն քրեական գործի ոդիսականն ավելի շատ որոշվեց եւ ցավոք սրտի մինչեւ այս պահին էլ որոշվում է իշխանության պատկերացումների համատեքստում, ինչը նշանակում է, որ իրավաբանությունը կամ արդարադատության իրականացման բուն գործընթացը, եթե չի կրելու կրում ձևական բնույթ, գոնե առերևույթ ընթանում է տարածյունեն այդ տրամաբանության շրջանակներում։ Հնարավոր ամեն ինչ արվեց եւ արվում է, ես անում եմ պատասխանատու կերպով այս հայտարարությունը, սույն հանցագործությունը մինչև վերջ չբացահայտելու, մեղավոր անձանց ամբողջ շրջանակը չբացահայտելու եւ պաշտոնական վարկածը բյուրեղացնելու եւ հանրությանը հրամցնելու համար։ Սիրելի բարեկամներ, դժոխ կողմը պատասխանատու կերպով հայտարարում է, որ սույն գործով իրավասում արմինների կողմից արվեց հնարավոր ամեն բան այս գործը ծածկադմփոց անելու, իրականացվեց հնարավոր ամեն ինչ, որպեսզի մեզ համար դեռևս անհասկանալի պատճառներով սույն գործի բացահայտման ուղղությամբ ճշմարտությունը բացահայտելու ուղված որևէ իրական քայլ չկատարվի, որպեսզի այստեղ հասարակության մոտ հարց չառաջանա, ես ընդամենը մի բան ասեմ, քանի որ մենք քրեական գործով այս պայն դատաքննություն են ընդանում եւ գրավոր ապացույցների մի ամբողջ ծավալ հրապարակել է, ես կարող եմ այսօր ինձ թույլ տալ այդ հայտարարությունը անելու։ Այս քրեական գործում բացակայում է որևէ փաստական տվյալ, որով կհիմնավորվի, որ իրավասում արմինները կատարել են այնպիսի աշխատանք, որով կհերքվեր այս գործով այս պայն իրենց առաջ քաշած պաշտոնական վարկածի շրջանակներում հիմնական, այսպես ասած, դերակատար Երիշե Հակոբյանի հնարավոր կապը ադրբեջանական հատուկ ծառայությունների հետ։ Այս գործով, եթե իրենք այս վարկածի վերաբերյալ տանեին այնպիսի աշխատանք լայնածավալ, որ այսօր հանրությանը ներկայացնային կամ քրեական գործի նյութերով որևէ ձևով հերկված լիներ, ես ինքս կասեի, որ այդ գործում այդ տվյալը առկա է, ստուգվել է համապատասխան իրավասում արմինների կողմից, ընդ որում սա հատուկ շեշտում նրա համար, որ այլ քրեական գործերով մեր համապատասխան հատուկ ծառայությունները իրականացնում են այդպիսի աշխատանք, որով որևէ առնչության առկայության դեպքում հաստատում կամ հերքում են։ Հետաբար ինձ համար առնվազն տարօրինակ է, որ այս գործով չի իրականացվել այդպիսի գործընթաց։ Հաջորդը, դժոխ կողմի մոտ համոզմունք է ձևավորվել, որ վարույթ իրականացնող մարմինն այդպես էլ խորամուխ չեղավ
այլ վարկածների ուղղությամբ խորքային քնություն իրականացնելու եւ ենթադրյալ այլ վարկածները համոզիչ կերպով հերքելուն միտված չիրականացված օբյեկտիվ եւ բազմակողմանի քնություն, որի հետևանքով ծնողների մոտ արկա կասկածներ այդպես էլ չփարատվեցին։ Ես չեմ ասում համոզմունք դարձան, ես ասում եմ առնվազն այդ կասկածները չեն փարատվել։ Իսկ այլ վարկածների շարքում, ինչպես մենք այստեղ բազմիցս նշել ենք, կարող է լինել ինչպես դիվերսիան, ընդ որում այսօր ես նաև էլի պատասխանատու կերպով ուզում եմ հայտարարել, այս գործի քննության արդյունքներով հիմնովին եւ անխոցելիորեն չի հերքվել հակառակորդի կողմից դիվերսիոն գործողությունների արդյունքում այս ողբերգությունը իրականացնելու հնարավորությունը։ Ես ասում եմ չի հերքվել, չեմ ասում եղել է չի եղել, ես ասում եմ այս վարուտ իրականացնող մարմինը չի իրականացել համապատասխան աշխատանք, որպեսզի մենք գործի նյութերին ծանոթանալու արդյունքում հանգեինք հետևության, որ իսկապես բացառվում էր դիվերսիան։ Այնպես էլ, ինչպես այդ վարկածը, այնպես էլ այլ վարկածներ, որի մասին մենք մի քանի անգամ նշել ենք, որը դա կարող է կապված լինել դիզվառելիքի, ռազմամթերքի հնարավոր վաճառքի, պետական դավաճանության, հակառակորդի հետ հնարավոր հաղորդակցության եւ այլն։ Սիրելի բարեկամներ, ես ամենապատասխանատու կերպով հայտարարում եմ, որ անգամ պաշտոնական վարկածի շրջանակներում չիրականացվեց այդ անխոցելի քննությունը, որը նույնիսկ ՉԵԶՕԿ ու կողմնակի անձանց աչքերով կգնահատվեր որպես օբյեկտիվ։ Այս ամենը հավաստվում է, ընդ որում ասեմ ձեզ, այս ամենը հավաստվում է անգամ հանրային մեղադրողի, այսինքն դատախազի կողմից մի քանի ամիս առաջ այս գործը քննող քննիչին վարույթից հեռացնելու մասին որոշմամբ։ Երբ մենք ամիսներ շարունակ ընդ որում տուժողների հետ միասին պնդում ենք եւ ընդգծում ենք, որ իրականացվում է ոչ բավարար քննություն, որ վարույթ իրականացնող մարմինը չի կատարում իր իրավասություններով պայմանավորված անհրաժեշտ աշխատանքը, այդ ժամանակ ձայն բարբարո հանապատը եւ հանկարծ ինչ-որ մի փուլում հանրային մեղադրողը որոշում կայացրեց հեռացնել քնիչին վարույթին, որով ըստ էության հիմնավորեց դժողների այդ վարդ դիրքորոշումը, որ այն ամենայնիվ վարույթի իրականացման փուլում տեղի են ունենցել խորքային բացթողումներու սխալներ, բայց այս ամենը չի ազատում հանրային մեղադրողին եւ դատախազությանը այս գործի այս արդյունքի համար պատասխանատվությունից։ Ես պնդում եմ, որ դատախազության եւ ամենաբարձր մակարդակով գլխավոր դատախազից սկսած վերջացած իրենց ամենավերջին դատախազը չի իրականացվել հետևողականություն եւ սեփական լիազորությունների շրջանակներում անհրաժեշտ կարողությունների գործադրում, որպեսզի սույն գործի բոլոր հանգամանքները ուսումնասիրվեն ու բացահայտվեն։ Սիրելի բարեկամներ, ինքս որպես փաստաբան եւ որպես քաղաքացի, սա էլ ասեմ, ես քիչ հույս ունեմ, որ անջատված մասով կարող է որևէ շրջադարձային բան տեղի ունենալ, որովհետև ակնհայտ է, եթե լիներ ցանկություն այս գործի բոլոր հանգամանքները բացահայտելու, մինչև հիմա բացահայտած կլինեին մեղավորների շրջանակներ, պարզած կլինեին, հանգույցանը ներկայացած կլինեին, պատասխանատվության ինստիտուտն էլ գործեր։ Եվ եթե այս գործի, ես խնդրում եմ, սա նաև թող մասնագետները լսեն, իրավաբանները լսեն, եւ եթե այս պայմաններում, եթե իշխանությունը պնդում է, որ տեղի ունեցածը զենքի, ռազմամթերքի, ռազմական տեխնիկայի կամ ռազմական այլ գույքի շրջապատի համար առավել վտանգ ներկայացնող նյութերի, սարքերի կամ առավել, ուրեմն վտանգ ներկայացնող նյութերի, սարքերի կամ առարկաների հետ վարվելու կանոնները խախտելու եւ պաշտոնական ամփոփության հետևանք է, ուրեմն տեղի ունեցած ողբերգության ուղղակի պատասխանատուն գործող իշխանությունն է, որովհետև քննի անպատասխանատու մատների արանքում կամ պատկերավոր ասած բանակի բարդակի վիճակի համար թիվ 1 պատասխանատուն է գործող իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Հարգելի բարեկամներ, մեկ անգամ եւս պնդում եմ, այս ողբերգությունը զինված ուժերում կադրային սխալ քաղաքականության, զինված ուժերի հայեցակարգային զարգացման ու ռազմավարական մտածողության բացակայության, ռեսուրսների ոչ ռացիոնալ կառավարման, արժի համակարգային ճգնաժամի, ոչ ֆորմալ ինստիտուտների գոյության, ոչ կանոնադրական հարաբերությունների առկայության, պատասխանատվության ու սրտացավության դեֆիցիտի, պրոֆեսիոնալիզմի բացակայության, ինչպես նաև անպատժելիության, խտրականության, սոցիալական անարդարության ու անտերության հետևանք է։ Այս ողբերգությունը պետք է իմ խորին համոզվամ, օրինակ անցած տարի այս ժամանակ, երբ որ ես նստած էի այս սրահում եւ մենք հրավիրել էինք մեր առաջի ասուլիսը, ես նույն ազդակներն էի փոխանցում հանրությանը, որ սա պետք է դառնա մեր հասարակության համար համբերության վերջին կաթիլը, ու պետք է մեր հասարակությունն ամեն ինչ աներ զինված ուժերում խաղաղ պայմաններում մահվան այս շքերթը կասեցնելու համար, որպեսզի որոշակի շրջանակների համար մեր բանակը չվերածվի մահվան բանակի։
Սա խորքային ողբերգություն է, որի տակից չեն կարողանում բոլորս դուրս գան։ Սակայն ցավոք սրտի չեն կարող այսօր խոսել այդ մասին։ Տարածյուրեն մի քանի օր առաջ նույն զորամասում տեղի ունեցել մեկից ավելի մարդկային կորուստներ, ընդ որում սպայական կազմի շրջանակում։ Ավելին, քանի որ արդեն դատարանում քննում է, ես լրատվամիջոցների համար եմ սա ասում, որ դուք ուշադրություն դարձնեք այս հանգամանքի վրա, քանի որ այդ ապացույցը արդեն հետազոտվել է դատարանում, իմ համար իսկապես աբսուրդ է, որ տղաների ողբերգությունից մեկ ամիս առաջ հենց այդ նույն զորամասում էլի հրդեհ է բռնկվել, եւ մի ամբողջ ստորաբաժանում հրաշքով է փրկվել։ Եվ եթե ձեր պաշտոնական վարկածի շրջանակները մենք դիտարկենք որպես իրողություն, եթե դուք իրականացնեիք ձեր պարտականություններից բխող աշխատանքները, գուցե ողբերգությունը տեղի չունենար։ Այսինքն մենակ թուղթ մրոտելով ինչ-որ կարգադրություններ վերադասի ստորադաս այդ սոցիալական լիֆտով իջացնեք ու ձեզ թվա, որ դուք իրականացնեք ձեր պարտականությունը, դուք չարաչար սխալվում եք։ Այս ամեն ինչ անտերության հետևանքն է, որտեղ նույն զորամասում հնարավոր չի հրդեհի տեղի ունենա եւ հրաշքով փրկվի անձնակազմը, եւ այդ անտերության պատճառով մեկ ամիս հետո տեղի ունենա այս նույն ողբերգությունը։ Եթե կրկնում եմ, ձեր վարկածն եք դուք շրջանառության մեջ դնում, սա ավելի վատ է խոսում ձեր դեմ, սա կրկնակի անգամ վատ է խոսում ձեր դեմ, որ դուք ինչքան ձեր տեղում չեք եղել, որ թույլ եք տվել, որ նույն զորամասում կամ նույն զորամիավորման կազմում մեկ ամսվա ընթացքում երկու նման մեծագույն ողբերգություն տեղի ունենա։ Փնտի կառավարումն էլ ինչպես է լինում, Նիկոլ։ Դժոխներն այս ժամանակահատվածում ինձ որոնք, սիրելի բարեկամներ, տվել են ցուցմունքներ, ինձ համար իսկապես մարդկանորեն հասկանալի էր, գործող դժոխները 15 զինծառայողների ծնողներից մի քանիս առնված են, առերևույթ հանցագործությունների մասին խոսել են, ցուցմունքներ են տվել, ընդ որում դրանց մասին իրենք շատ լավ գիտեն, որոնք իմ խորին համոզմամբ հայկական օրենսգրքով ենթակայ քրեաիրավական գնահատականի, մասնավորապես այդ տարածքում դիզվառելիքի առևտրի մասով, ես ուզում եմ, այդ չգիտեմ, ինչպես կարելի ասել, կոնկրետ Գաբրիել Կիրակոսյանը, էլի մարդիկ կան, այս գործով կան նաև զինվորական ծառայողներ, որ այդ գործերով ինչ-որ տվյալներ են փոխանցել, ես պարզ հայտարարում եմ բոլորիդ իլուր մեր հասարակությանը, որ այդ տարածքը վերածված է եղել յուրովի դիզվառելիքի շուկայի։ Ուրեմն, ինչքան կարելի ասել, պարզեք, թե որ սպաներն են ներքաշված եղել այդ առևտրի մեջ, եւ դա վերադասության կարգով մինչեւ ուր է հասել։ Հարգելի բարեկամներ, զոհված զինծառայողների ծնողները մեկ անգամ եւս ես վերահաստատում եմ իրենց դիրքորոշումը, չեն հավատում պաշտոնական վարկածին։ Ծնողները համոզված են, որ իրենց երեխաները հրդեհից առաջ կամ արդեն կենթանի ողջ չեն եղել, կամ առնվազն եղել են անգիտակից, իսկ բուն հրդեհը ինչ-որ հետքեր թաքցնելու կամ հասարակության ուշադրությունը բուն հրդեհի ուղղությամբ շղելու նպատակ է հետապնդել։ Եթե անկեղծ ծնողները ճիշտ էլ անում են, որ չեն վստահում քննության ու պաշտոնական վարկածին, քանի որ դեպքից հետո որոշ շրջանակների դրսևորած հրապարակային հակասական, ոչ պրոֆեսիոնալ ու հակաօրինական վարքագիծը, ես չեմ խոսում այն այնի գնդապետի մասին, ես չեմ խոսում վարչապետի, պաշտպանության նախարարության, զինված ուժերի գլխավոր շտաբի իրավասու մարմինների, այս գործի շրջանակներում ողջ մնացած զինվորների հակասական հայտարարությունների մասին, չէր կարող այդքան հակասություններ պատահական լինել, պարզապես չէր կարող։ Ավելին, դատարանում գործի քննությունը նոր է սկսվել, ու արդեն առերևույթ անհասկանալիորեն դժոխի դատավարական կարգավիճակ ստացած արդեն զորացրված զինվորի դրսևորած վարքագիծը գրեթե ոչինչ չհիշելու մասով տալիս է հնարավորություն արձանագրելու, որ որդեգրվել է ամեն ինչ մոռանալու, հնարավորինս լղոզելու, հանրության մոտ դատավարության նկատմամբ որոշ ժամանակից հիասթափության հասցնելու մարտավարություն։ Ինձ համար ըստ էության, քանի որ առաջին անձը դա է հարցակվել, ենթադրվում է, որ այո, որովհետև այն ցուցմունքների տրամաբանությունը, որ տալիս է այդ տղան եւ իր նախաքննական ցուցմունքները, եւ այն վարկագիծը, որը դրսեւորվում է դատարանում, նայրաջան, ինձ հնարավորություն է տալիս արձանագրելու, որ այդքան չհիշելու արգումենտը չի կարող պայմանավորված լինել նրա առողջական վիճակով։ Եթե առողջական վիճակով է պայմանավորված, այդ ուրիշ բան, եկեք օգնենք, ինչ-որ խնդիրներ կա, եթե լուծենք, առողջության հետ կապված խնդիրները լուծելու, բայց ես չեմ պատկերացնում, որ դա պայմանավորված կարող է լինել բացառապես առողջական խնդիրներով։ Բայց ստեղ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հնարավորինս
մի հանգամանքի վերաբերյալ սևեռը։ Իհարկե շատ լավ է, որ դպրոցաշինության ծրագիրը տապալած մարզպետները, քաղաքաշինության կոմիտեի նախագահը, պաշտոնանք են արվում, շատ լավ է, որ 1000 դրամանոց ցնցուղը պետության վրա 72000 դրամով վաճառած պաշտոնային պաշտոնյան վռնդվում է, շատ լավ է, որ այդ ամեն ինչի վերաբերյալ սևեռվում է երկրի գործադիր իշխանության ղեկավարի ուշադրությունը։ Դեպքում շատ բարձ մարդկային ես հարց եմ ուզում բարձրացնել, նայելով ձեր բոլորի աչքերի առաջ, այդ դեպքում 15 զինվորի կորուստի համար ում գլուխները պետք է թռնել, Նիկոլ, սա պատասխանը դու ունես, եթե ունես, ասա։ Օրինակ ես հիշում եմ, անցած տարի ես դեպքից 1-2 օր հետո հանրության զայրույթը մեղմելու համար մի քանի միջին կարգի զինվորականներ պաշտոնանքվեցին, բայց իլուրն ձեզ, ես ուզում ձեզ ասել, որ այդ բոլոր պաշտոնանք արված զինծառայողները այսօր վիճարկում են վարչապետի և պաշտպանության նախարարի կողմից կայացված համապատասխան վարչական ակտերը իրենց պաշտոնից ազատելու վերաբերյալ, և չի բացառում, որ դատարանների որոշումներով այդ անձինք վերականգնվեն իրենց պաշտոններին։ Հետևաբար, այս ամենը իմ խորին համոզմամբ անպատժելիության ու անպատասխանատվության հետևանք է։ Փոխանակ այսպիսի ողբերգության դեպքից հետո բանակի ղեկավարությունը ընդ որում ծնկաչոք ներողություն խնդրել ծնողների ժողովրդից ու ինքնակամ ներկայացնել հրաժարականի դիմում, խոստովանելով, որ իրենք անկարողունակ են ղեկավարելու և այսպիսի ոչագործությունները բացառելու, զուտ մարդկային արժանապատվության տեսանկյունից, որթե գրվեց արդարանալու, չեք մեղանալու, մեղքը սրան նրա վրա գցելու քաղաքականություն։ Եվ հենց սա է պատճառը, սիրելի լրագրողներ, նաև որ մեր հասարակությունը չի վստահում ոչ վարույթ իրականացնող մարմինի և ոչ միայն այս գործով։ Ես բազմաթիվ գործերով ներգրաված եմ քրեական վարույթներում տարբեր դատավարական կարգավիճակներով, ինձ համար հնարավոր չի, որ հանրության դեֆիցիտը պայմանավորված լինի սուբյեկտիվիզմով։ Այդ սխալները թողինեց մեջ փնտրեն այդ պետական իրավասու մարմինները։ Հարգելի բարեկամներ, եւ իսկապես վիրավորական ու զայրացուցիչը, որ նշված ժամանակահատվածում տուժող կողմի կողմից բարձրացված հետևյալ հարցերի ու հանգամանքների վերաբերյալ վարույթ իրականացնող մարմինը այդպես էլ չտվեց համապատասխան օբյեկտիվ ու քրեայիրավական գնահատական։ Խոսում եք պատասխանատվությունից, հարց են տալիս, մենակ այն հանգամանքը, որ այդ կացարանը հատկացվել է որպես զինվորների համար բնակատեղի, արդեն իսկ հանցագործություն է։ Մենք շատ լավ գիտենք, որ այդ բնակացանը ով է հատկացել ում հրամանով, առանց եզակացությունների, մինչև հիմա քանի տարի է պետք այդ մարդկանց պատասխանատվության ենթարկելու համար, ընդ որում դա այդ այսպես ասած այդ հատկացնողները շատ ավելի վերադասեն, քան այդ միջին կարգի սլաքավարները։ Հաջորդը, այն բարձրաստիճան պաշտոնյաները, որոնք այցելել են նշված տարածքից, մենք գործով գիտենք, ովքեր են այցելել նշված տարածք, եթե դրսևորեն տարական սրտացավություն, մասնագիտական բարեխղճություն, զինվորի ակյանք իրենց համար գրոշի արժեք ունենար, եթե հավաստի ասում են, մենք հնարավոր է, որ ես ողբերգությունը ականատեսը չլինեին։ Եվ ընդ որում, այդպես էլ չբացահայտվեց, ընդ որում ամենապատասխանատու ձևով հայտարարում եմ, նաև այս իրավական շտրիխն եմ ես ուզում ստեղ ընդգծել, թե իրականում ամենակարևոր շան գլուխը թաքնված է ստեղ։ Պետք է ուղղակի պարզել, ինչ է նախորդել դեպքին, դեպքի նախորդող ժամանակահատվածում ինչ է եղել, պարզեք, թե ինչ է եղել, այս հարցերը բոլորը փազլի նման այսպես ասած կամբողջացվի։ Եթե մենք ուզում ենք իսկապես այս գործում լույս սփրել, մենք պետք է իսկապես հասկանանք, թե ինչ է նախորդել դեպքից մի քանի ժամ կամ մի քանի օր առաջ, և այդպես էլ քրեայիրավական գնահատական չտրվեց սպաների, զինվորների միջև տեղի ունեցած որոշ դիպվածների։ Եվ շատ կարևոր բանը, այդ հարցի պատասխանը մինչ հիմա չստացան ծնողները, ինչու խախտվեց դեպքի վայրը, ամենահարցերի հարցը, ինչու խախտվեց, ովքեր խախտեցին, ինչ պատճառաբանությամբ, ինչ էին թաքցնում, եղել էր ողբերգությունը, շատ լավ, թող քնիչները, իրավասու մարմինները գային, դեպքի վայրի զննության արձանագրություն կազմեին, տղաների դերը ըստ այդ պահին արձանագրված արձանագրեին, որ հասարակության մոտը, ծնողների մոտը այս հարցերը չառաջանար։ Եվ այսպես շարունակ բազմաթիվ հարցեր։ Եվ որպես վերջապան, հարգելի բարեկամներ, ես ցանկանում եմ ձեզ ընդամենը մեկ բան ասել, դուք տեղյակ եք, որ վերջին դատական նիստում այս գործով 5 մեղադրաներից 2-ը, Զորամասի հրամանատարի տեղակալ Գոռ Աղեկյանը և Կոմունալ շահագործման ծառայության մեր Մարլեն Սարգսյանը ինձ առաջարկեցին կոնֆիդենցիալ հանդիպում, դժողների լիազոր ներկայացուցչին, քրեակատարողական հիմնարկում,
Ես աննախադեպ բան եմ համարում, ընդ որում հաշվի առնելով այս գործի բնույթն ու առանձնահատկությունը, ընդ որում ցանկանում եմ ձեզ ասել, որ այս գործով 5 մեղադրյալ կա, 5 մեղադրյալներից մի քանիս իրենց առաջադրված մեղքը չեն ընդունում, մի երկուսն էլ, եթե չեմ սխալվում, դիրքորոշում չեն արտահայտել։ Ես հանդիպել եմ տարածուրեն այդ տղաներին, դեպքից այդ դատական նիստից տարածուրեն հաջորդ օրը կամ երկու օր անց, հիմա լավ չեմ հիշում, եղել է կոնֆիդենցիալ խոսակցություն, բնականաբար ես այդ ամբողջ խոսակցության բովանդակությունը ներկայացնեմ ծնողներին, ես հիմա ուղղակի տակտիկական մարտավարական առումով չեմ ցանկանում այդ խոսակցությունների բովանդակությունը բացահայտել, բնականաբար, բայց խորապես ուզում եմ, որ դուք վստահ լինեք, որ մենք այդ տղաների կողմից մեզ հայտնված տեղեկությունների հետքերով գնալու ենք, մասնավորապես Մարնես Սարգսյանը որոշակի ուշագրավ տեղեկությունները արտահայտել, որոնք, այո, զուտ վարույթ իրականացնող մարմնի համար, ինչպես նաև մեզ համար ուշագրավ են, բայց ենթակայեն ստուգման այդ հանգամանքները, եթե կպարզվեն այդ տեղեկությունները, որ եթե կպարզվեն, որ համապատասխանում են իրականությանը, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, այս վարույթ իրականացնող մարմնի կողմից կազմված այս ամբողջ հատորները պետք է պատրել ու նետել աղբանոցը, իսկ այդ հատորները կարողներին այս մեկ տարի այս աշխատանքը կատարած դատավարական հսկողություն իրականացնող դատախարությանը և ընդհանրապես այս գործով ներգրաված բոլոր պետական իրավասում մարմինների այդ պաշտոնյաների ուսադիրներն էլ պետք է պոկել ու շպրտել աղբանոցը։ Այսքան բան, եթե կլինեն հարցեր, ընդամենը մեկ բան ասեմ, այս տարվա ընթացքում մեր կատարած աշխատանքը ձեր բոլորիդ աչքի առաջ է եղել ու մենք հնարունս բաց ենք եղել ծնողների հետ միասին ու կարողացել ենք բացառիկ ակտիվություն դրսևորել այս մեր ամբողջ իրականության մեջ դուժող կողմից։ Հարգանքներ, շնորհակալություն, եթե կլինեն հարցեր, խնդրեմ։